Բարև ձեզ հարգելի հեռուստադիտողներ, եթերում ձեր սիրված Արարատյան Խոհանոցն է։ Շատ ուրախ եմ եւ շնորհակալ, որ հետեւում եք մեր հաղորդումները։ Բարեկամներ, ձեր սիրված եմ անվանում, որովհետեւ ես շատ ուրախ եմ, որ դուք միշտ արձագանքում եք, միշտ խորհուրդ եք տալիս եւ ձեր խորհուրդները օգնում են, որ մեր հաղորդումները դառնան ել ավելի բովանդակալից։ Դրա համար եւս մեկ անգամ խոնարհաբար շնորհակալություն եմ հայտնում։ Եվ այսպես հարգելի հեռուստադիտողներ, այսօր մի հետաքրքիր ուտեստ ենք պատրաստելու եւ այդ գործում ինձ օգնելու է իմ հյուրը Արտուր Սահակյանը, ով աշխատում է Դիլիջան Ռեզորտ հյուրանոցային համալիրում որպես ավագ խոհարար եւ ամենակարևորը բարեկամներ, ով վերջերս Աբովյանում իրականացված ձկան փառատոնի հաղթողն է եւ հաղթողն է այս նվաճողն է այս հիանալի մրցանակի։ Տեսնում եք խոհարարը մի ձեռքին տակար, մյուս ձեռքին ձուկ հավանաբար իշխան ձուկն էր, չէ՞։ Այո, անպայման։ Իշխան ձուկն էր։ Եվ ուզում եմ եւս մեկ անգամ շնորհավորել քեզ, Արտուր ջան, շնորհակալություն, քո խանդավառ մասնակցությունը, քո լավ ներդրումը տվեց արդյունք եւ դու հաղթող ճանաչվեցիր։ Շնորհակալություն։ Ինչ ենք պատրաստելու ենք հենց հաղթող ուտեստը։ Ահա։ Մենք պատրաստելու ենք իշխանը, որը մենք պատրաստել ենք երկու տարբերակով։ Ներքևի մասում իշխանը լինելու է տապակած վիճակում, իսկ վերևի մասը լինելու է հում վիճակում, որը մենք սկզբից մարինատ կանենք, կհամեմենք։ Այո։ Եվ համեմելու ենք, այս պատրաստենք եւ արդեն ասեմ ինչպես ենք անում։ Բաղադրությունը մենք հուշենք մեր հեռուստադիտողներին։ Օգտագործել ենք ձուկ, նախորդ տապակված հաց եմ տեսնում։ Հաց, այո, Ինչու ենք տապակել։ Տապակել ենք ձիթապտղի յուղով, օրեգանոյով եւ աղով։ Եվ կա այստեղ պարմիզան, իտալական պանիր, որը մեր գարնիրի հետ է լինելու, սպանաղ, ավոկադո եւ պոմիդոր չերի։ Մեր օգտագործելու Եվ լավ տրամադրություն ու մեր ջերմ սերը ուտեստի հետ։ Գնացի։ Նախ առաջինը ես կխնդրեի ավոկադոն, որ դուք մաքրեիք, ես ավոկադոն մաքրեք։ Ես երբեք ավոկադո չեմ մաքրել, պիտի խոստովանեմ եւ ուղղակի հենց կեղևից։ Կեղևից, այո, պրոստը կեղևից։ Առաջի անգամ է բախտ վիճակում ավոկադո ունենալ իմ ձեռքում։ Չգիտեմ, դա առավելություն է թե բաց թողում, եթե բաց թողում է լրացվեց, եթե առավելություն է, ուրեմն ավոկադո։ Իսկ ես արդեն հավասարեցնում եմ երկու կտորը, որ համապատասխան լինեն երկու կողմը։ Ափսե պիտի ունենանք, հա, որ համեմենք։ Ահա։ Սա նախ առաջինը իշխանը։ Երկրորդ հերթին ավոկադոն։ Ձկան հետ պիտի։ Անպայման նորից նույն ձև։ Մենք կտրատեցինք ավոկադոն եւ հիմա պոմիդոր չերին։ Նորից խորանարդների։ Լոլիկ չերի։ Շատ հետաքրքիր էր, որ մի քիչ տեխնիկական այսպես բաստողում կար, ես հիշում եմ փառատոնի ժամանակ, որոշ տաղավարներ հենց սկզբից ունեին հոսանք, չէ՞։ Այո, այո։ Բայց դու միշտ անհանգստանում ես մինչև վերջի պահը, որ պիտի արդեն ստարտը տրվեր, դու դեռ հոսանք չունեիր։ Որովհետև իմ բոլոր պատրաստված ինչ պետք է պատրաստել, բոլորը տեղում էր։ Սաղ իմ հում վիճակում էր եւ շատ լավ էր, որ վերջին պահին հենց արդեն ստարտից առաջ հոսանք ունեցավ եւ կարողացար ձգտեցինք այո հաղթանակին։ Կարողացար իրականացնել քո բոլոր մտահղացումները։ Այս բայդրությամբ մենք վերջացրեցինք, նո մենք համոնում ենք ծովային աղով, ծովային ինքը աղը ավելի համը ավելի լավ է լինում ձկան հետ, քան ինչ-որ մի ուտեստի։ Եվ նույն ձևի համեմում ենք իշխանը մեր։ Ձկան ծովի ձուկը ծովի աղով։ Անպայման։ Ինչ ա եղել որ։ Համեմում ենք օրեգանոյով։
Եվ այստեղ էլ օրեգանո։ Եվ սև պղպեղ։ Սև ծովային պղպեղ։ Ցավոք չունենք ծովային, բայց շատ համեղ պղպեղ ունենք, որը Հայաստանում շատ է։ Այո։ Եվ ավելացնում ենք լիմոն։ Մենք իրան համեմում ենք, որ ինքը ավելի արոմատը, կարելի ասել, կամ արոմատը, կամ համեմունքները, որ միասեռ լինի։ Ահա, եւ միաժամանակ կիտրոնահյութը նպաստում է, որ մկանային հյուսվածքը թուլանա։ Այսինքն սա նաեւ մշակում է, ջերմային չասենք, բայց մշակում է, այսինքն կիտրոնը նպաստում է, որ նրա քայքայիչ դերակատարություն ունի մկանային հյուսվածքների նկատմամբ եւ ուտեստը կամ ձուկը արդեն կարելի է ուղղակի ճաշակել առանց եփելու։ Եվ այս պայդրությամբ մենք այդպես էլ անելու ենք։ Այսը մենք ուտելու ենք պրոստը, ոչ մի ավելնորդ ինչ-որ մի բանի։ Թողում ենք, որ կարելի ասել հանգստանա եւ պրոցեսը շարունակվի, որովհետեւ 5-ից 10 րոպե իրան անհրաժեշտ է, որ ինքը հանգստանա։ Այս պայդրությամբ մենք պատրաստենք խավար։ Թողում ենք լավ ջարոտ տաքանա։ Ինչից ենք պատրաստելու խավարտը։ Սպանախ։ Այո, ծովային։ Կարելի ասել ծովային։ Նախ առաջին թողում ենք լավ տաքանա, այնուհետև նոր ավելացնենք մեր ձեթը։ Շատ չէ։ Քիչ ավելացնում ենք։ Իսկ ձուկը ջերմային մշակման, մեկը ջերմային մշակման, մեկը ջերմային, մյուսը ոչ։ Մենք կարող ենք ավելացնել։ Ձայնը հուշեք, որ իսկական ժամանակն է։ Միանգամից աղենք անում, որ իր հյութալի մասը դուրս գա եւ որ չվարվի ավելի կիսա շոքե խաշվի։ Այո։ Всё, վերջացրինք, ու կարող ենք դնել արդեն ձկան համար պատրաստված։ Սա թողենք, ինքը կարող ենք հակել Շատ թեթև, նուրբ տապակվեց։ Նույն ձևի հիմա այս պայդրությամբ կանենք մեր ձուկը։ Ձուկը։ Այո, նորից թողենք վերստեմ, հետո հենց պետք է գա։ Սա էլ կարող ենք վերցնել, արդեն վերջացրինք։ Նորից շատ քիչ, չենք օգտագործում շատ։ Հիշեցնեմ, ձուկը հանեցինք ծովային աղով, սև պղպեղով, օրեգանոյով, զիթապտղի յուղ եւ կիտրոն։ Այս պայդրությամբ պատրաստենք արդեն մեր ամառը։ Մենք ունենք սոուս, որը պատրաստված է գինիով, նռան հյութով եւ մեղրով։ Գինի, մեղր եւ նռան հյութ։ Հիշեք, գինի, մեղր եւ նռան հյութ։ Բեր։ Շատ արագ պատրաստող Մենք տեղավորում ենք այսպես։ Այս պայդրությամբ մեզ հարկավոր է մեր շպինակը։ Այսքանը բավական է։
սխտոր։ Այսպես որ առամատը իր համը ավելի Մանավանդ երբ որ նոր ես հենց վերցնում կրակից, ինքը կվերցնի այդ գոլորշու հետ համը։ Այնուհետև պարմիզան, գեղեցիկ դասավորվածություն որ համ գեղեցիկ, որովհետև խոսք ասում եմ նախ առաջինը աշկով են կշտանում, Այո։ նոր փորձելով եւ պոմիդոր չերի։ Այն շատ գեղեցիկ է լինում մեծ ափսեով, բայց մի քիչ անհարմար։ Դե երկու երնեք միտեղ մենք լցնում ենք հում ձուկը։ Եվ մեկ փոքր տեղ ենք բացում մեր հացի համար։ չորը հացի համար։ Всё։ Եվ ավելացնում ենք մեր սոուսը։ Խնդրում։ Վերջ, պատրաստ են մեր Վերջ, պատրաստ է։ Արտուր ջան, անուն ունի այս ուտեստը։ Այս ուտեստը դեռ անուն չունի, այս ուտեստը ձկան փառատոնի համար է մտահղացումը եղել է այդ ժամանակ, ձկան փառատոնի համար է մտահղացումը եկել։ Դեռ անուն չունի։ Մենք կկնքենք մի լավ անուն եւ տեղյակ կպահենք մեր հերոստատիտողներին։ Հարգելի հերոստատիտողներ, այսքանն էր, որ մենք այսօր պատրաստեցինք ձեզ համար, ուտեստը, որ դեռ անուն չունի, պատրաստ է եւ կարծում եմ, որ կզարդարի յուրաքանչյուր սեղան, բայց պիտի նշեմ, որ պիտի մատուցել 65-70 ջերմաստիճանով, կարելի է օգտագործել նաև ճաշակել նաև երկրորդ ընթրիքին, այսինքն անգամ դյուրամարս է, որ իսկ ճաշ նախ եւ երկրորդ ճաշ բնականաբար 65-70 ջերմությամբ եւ ճաշակենք սպիտակ անապակ գինով։ Լավ տրամադրություն եմ ցանկանում ձեզ, ուզում եմ, որ մեր յուրաքանչյուր հանդիպում նպաստի, որ մենք դառնանք ել ավելի առողջ, ել ավելի երջանիկ, հպարտ լինենք հայ լինելու համար եւ ունենանք համբերություն եւս մի քիչ եւ ամեն ինչը լավ է լինելու։ Ստեսյուն բարեկամ։ Ավակ խոհարար, իշխանի ֆիլե 200 գրամ, պոմիդոր չերի 60 գրամ, ավոկադո 40 գրամ, կիտրոնի ֆրեշ 80 գրամ, սպանախ 70 գրամ, մեղր 20 գրամ, գինի կարմիր կիսաչոր 40 գրամ, պարմեզան 15 գրամ, ծովային աղ 10 գրամ, ձիթապտղի յուղ 80 գրամ, բարի ախորժակ։